Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն։ Արցախի զբոսաշրջությունը սկալի աջաբողված է։ Երբ և ինչպես արևմուտք կգնդունի նոր Թուրքիային։ Սուեդա, Իսրայել, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, ՆԱՏՕ, առաջին ուղիղ ցամաքային հարձակումը սուրիական բանակին թեմ։ Իսլամական պետության ստեղծած իսլամական խալիֆատն այլևս գոյություն չունի։ Ամերիկա Միացյալ Նահանգներու փոխնախագահ։ Հունաստանի մեջ հրդեհներու հետևանքով մահացածներու թիվը հասած է 82-ի։ Գարին Աբրահամյանը իր տեխնազությունը առաջացրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնազուին գոմը իրականացվող ստորահավաքը կգայանա հատուկ աստատված ծևաթուղթերու միջոցով։ Տեխնազուն պետք է ներկայացնե ինքնագենսակրություն, կորձնեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնազուին համար։ Տեխնազուն իր առաջադրման համար պետք է հավաքի և ներկայացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Ընթացիկ դարվա առաջին 5 ամսվա ընթացքին Արցախի Հանրապետության զբոսաշրջության ոլորտին շեշտակի աճ գրանցված է։ Օդարյեկյա զբոսաշրջիկներու թիվն աճած է գրեթե 102%-ով։ Եթե 2017 թվականի առաջին 5 ամիսներուն Արցախ եկած էր 4362 անձ, ապա այս տարվա նույն ժամանակահատվածին Արցախն իր այցելություներու ցանկին մեջ ներառած է 8654 օդարյեկյա զբոսաշրջիկներ։ Արցախի մշակույթի, երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության պետ Արդակ Գրիգորյանը ասաց, որ նշված ժամանակահատվածին գրանցված է եւս մեկ զբոսաշրջային ընկերություն, այժմ ընդհանուր թիվով կգործե 10 զբոսաշրջային գազմագերբություն։ Զբոսաշրջությունը կզարգանա դարիներու ընթացքին կատարած աշխատանքի գայուն քաղաքականության զբոսաշրջային շուկայի մեջ ճիշտ թիրկավորման շնորհիվ։ Եթե ընդհանրումային իրավիճակ չլա, մենք այս ոլորտի մեջ կունենանք գայուն աճ, ասաց Արդակ Գրիգորյանը։ Ստանիսլավ Դարասովն ընտրած է Թուրք-Ամերիկյան հարաբերություններուն ռուսական S-400 հրթիռային համագարկերու ետնաբատկերին, նախանշելով զարգացման ընթացքը։ Քաղաքակետը գրած է, թե Թուրքիա գոմե ռուսական S-400 համագարկերու քնումը և ամերիկյան գործանիչներու մատակարարման այդ երկրին վերջերս մեծ արձագանք ունեցավ, հատկապես Ամերիկա Միացյալ Նահանգներու գոմե։ Անգամ հագաթարցելով Ռուսաստանին որոշակի փուլի մեջ ռուսական S-400 հրթիռային համագարկերուն փոխարեն Ամերիկա Միացյալ Նահանգները Թուրքիային առաջարկեց իր Patriot համագարկերը։ Անկարան համաձայնեցավ պայմանով, որ ամերիկացիներն ստանան այդ համագարկերու համատեղ արտադրման սարքակի դելիկները, բայց Վաշինգտոնը վճռականորեն մերժեց Թուրքիային սարքակի դելիկներու դրամատրման մասով և նույնիսկ երաշխիքներ պահանջեց, որ միլիարդավոր դոլարներ քննված մարդկոցներուն ժամկետը լրանալուն պես Ամերիկա Միացյալ Նահանգներուն վերաթարցնե, անգախ այն հանգամանքեն օգտագործված ըլլա, թե չէ։ Ռուսաստանն իր հերթին երկփուլ նախագիծ առաջ քաշեց պատրաստ արդատրանքի քննման և համատեղ արդատրության։ Այսօր ի պատասխան Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարեց, որ Մոսկվան արձագանքած է իրենց հարցումներուն բավական քրավիճ առաջարկով։ Դարասովը նշած է, որ այս բոլորին պատճառով լարվեցան ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները, ի հայտ եկան Ուաշինգտոնի պատժամիջոցները F-35 գործանիչներու մատակարարման վերաբերյալ, բայց Թուրքիան չընդգրկեց այլ նպատակ դրա ոչ միայն քննելու, այլև զենք վճարելու իր ռազմաարդյունաբերությունը զարգացնելու, գիրարելով սեփական և արտասահմանյան առաջաթեմ սարքակի դելիկները։ Հեղինակը վերջի եզրափակած է, որ այնուամենայնիվ Թուրքիան օրմը ստիպված պիտի ելը ընտրություն կատարելու ՆԱՏՕ-ի, Եվրոմիության և Իրանի Ռուսաստանի միջև։ Սուրյական կոլանի վրա SU-22 ռազմական օդանավը խոցել են հազիվ քանի մժամ ետք Իսրայել, Ամերիկա Միացյալ Նահանգներու առանցքը նոր մարդահրավեր սկսած է Սուրիոյ և անոր թաշնագիցներուն թեմ։ ԱԱՊԿ-ճական հարձակումը Դամասկոսին շատ մոտիկ տարածքի վրա, որ միաժամանակ վնասած է 10 գյուղի և խլած է ավելի քան 200 սուրյացիներու կյանքը։ Սա Ամերիկա Միացյալ Նահանգներու ՆԱՏՕ-ի Իսրայելի ցամաքային հարձակումն է, որ իրականացված է Էլ-Թանֆի ռազմախարիսխեն, որում մասնակցած են ՆԱՏՕ-ի աշխատագիցները, ինչպես նաև այսպես կոչված ջերմակ սաղավարտներ ահապեգիչները, որոնց մով Իսրայելն ու հորդանանը գրցած են մարդասիրական թրոշակի դակ չուրխնայել։ Սուրյական բանակի մուտքը քրավյալ կոլանի մոտակայքի յարմուքի ավազան Իսրայելեն ռեժիմին հաստատապես մղած է թեպի դժողային շրջաբդույթ։
Ըստ այլ ախբարի դվյալներուն, ավելի քան 100 դաեշական ահապեգիչներ եկած են Ամերիկյան Միացյան Նահանգներու Ալ-Թանֆ ռազմախարիսխեն, ուր պատրաստված են Ամերիկյան Միացյան Նահանգներու Իսրայելի և Եվրոպայի Իսպաներու կողմը, որոնք կեսգիշերան հետո հարվածած են Սուեդայի հյուսիսարևելքին գտնվող 10 քյուղերը։ Գահաղորդվի, որ ահապեգիչները գործած են 15-20 հոգինոց խումբերով։ Վերջին օրերուն ահապեգիչներուն Իսրայելի Միացյալ Նահանգներու, Գերմանիայի, Ֆրանսայի և նույնիսկ Կանադայի դված աջակցությունը մասնավորապես փոքր հարցագողական գործողություններ կատարելու ծառայող Փոլորնալ գխոսին Միկ Վարգաձի օգտին։ Սուեդայի վրա հարցագումը Ամերիկյան Միացյալ Նահանգներու, ՆԱԹՕ-ի, Իսրայելի քրոհն է, Դաեշի բարդութենան յետք, սակայն այս հարցագումը գուքարան միջապես Իսրայելյան հրթիռներու կողմէ Սուրիական Սուխո ինքնաթիռը Գոլանի բարձունքներու վրա խոցել են ընդամենը քանի մժամ յետք, քանի որ այդ ինքնաթիռը հարցագած էր Յարմուքի ավազանի Դաեշի թիրքերուն վրա։ Իսլամական Բեդություն ահապեկչական խմբավորման ստեղծած խալիֆատը այլևս գոյություն չունի, նման հայտարարություն հրած է Միացյալ Նահանգներու փոխնախագահ Մայք Պենսը։ Պենսը նաև նշած է, որ հակառակ անոր պայքարն ահապեկչության թեմ պիտի շարունակվի։ Ես հպարտությամբ կրնամ նշել, որ Իսլամական Բեդությունը գփախչի և անոնց խալիֆատն ինգած է։ Ես նաև գխոստանամ, որ մենք չենք հանգստանալու, քանի թե Իսլամական Բեդությունը ամբողջությամբ չճնչված երկրի երեսեն, ասած է Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխնախագահը։ Հունաստանի մայրաքաղաք Աթենքի մոտակայքին փրկված հրդեհներուն հետևանքով մահացածներուն թիվը հասած է 82-ի։ Վիրավորներուն թիվը գահասնի 190-ի։ Գան բազմաթիվ անհետ կորածներ։ Հրդեհն սկսելու հնարավոր պատճառներ են մեկը՝ դակ եղանակն է, գրակնարակ տարածված է Կամիին պատճառով, և գրեթե ամբողջությամբ ոչնչացուցած է Մադի զբոսաշրջային քաղաքը, որտեղ գրանցված են ամենաշատ զոհերը։ Հրդեհներուն հետևանքով անհետ կորածները որոնալու աշխատանքներուն օգնելու համար Ամերիկյան Միացյալ Նահանգները Հունաստանին դրամատրած է VP-10 և P-8A որոնողական ուղղաթիռներ, ինչպես նաև MQ-9A անօթաչու թռչող սարքեր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը խորապես կցավակցի հույն ժողովրդին Աթենքի մերձակայքին հրդեհներուն պատճառած անթարնալի մարդկային գորուստներուն և վնասներուն կապակցությամբ, իր վշտակցությունն ու զորակցությունը կհայտնի նաև զոհերու հարազատներուն։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Տիգրան Համասյանի «Ֆիդես դուա» ստեղծագործությունը։Սահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության Պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։